Ունի արդեն, կարծեմ 3 թե 4 բան ունի։ Պարոն Խաչատրյան, պարոն Սարգսյանը, երբ որ հարցերը կառուցում էր, ես ամփոփեցի այն տրամաբանությամբ, այս մեր փոփոխությունները լուծում են այդ հարցերի, պատասխանները տալիս են, Սարգսյանը ասեց ոչ, դուք ինչ-որ բացատրություն տվեցիք։ Ես հասկացել եմ, որ բալային համակարգը ոչ մի խնդիր այս պահին ռադիկալ չի լուծում։ Որտեվ ըստ այդ տրամաբանության բոլորը բալերը շրջանցելու բազմաթիվ ձևեր են, այնպես չէ որ մենակ Հայաստանում է։ Եվրոպական երկրներում էլ գրում են մեկ ուրիշի վրա բացատրությունների, բերվեց բանի։ Այս հարցերով դուք բերեցիք միջազգային փորձը բալերի մի երկրում 8 բալեր, մի երկրում 9 էր, մի երկրում 20 էր, բայց ասացիք, այդ 20 բալոնոց Գերմանիան խստացում բալերի արանքում ինչ խստացումներ ունի։ Վերջերս մի բլոգեր մանրամասն վեր էր լուծել, նույն Գերմանիայի միջազգային փորձը, պարոն Գաբրիելյան, եւ այնտեղ շատ հետաքրքիր էր, որ այնտեղ խստացումները այնպիսի բնույթ ունեն, բալերն էլ կա, բայց խստացումների այնպիսի փաթեթ կա, որ մարդկանց հեռու է պահում այնպիսի խախտումներից, ինչպիսին հեռախոսով խոսելն է։ Ոչ մեկ համար գաղտնի չի, հեռախոսը ամենափորձանքն է մեքենան վարելու ընթացքում։ Բայց մենք չտեսանք այստեղ, որ մենք այդ երևույթի դեմ որտեվ Երևանում չկա օր, որ չտեսնենք վթար, որի պատճառը հեռախոսն է հաստատ։ Բայց հիմա արդեն հեռախոսով էլ չեն խոսում, գրում են։ SMS եք գրում, կանայք, մնում է պամադակ են քշելուց։ Քսում են, եւ խփում են, եւ մարդիկ են մահանում։ Բայց որպեսի սեքսիզ չդետվի, տղամարդիկ է։ Չէ, դու դիտվի, ինը պարոն Խաչատրյան։ Գրում են։ Ես ուզում եմ, Տիկին Յարմալյան, դուք զանի իրավունք չունեք, չէ՞ ոնց։ Ուզում հասկանամ, մենք այս փաթեթը, որ առաջարկները լավ կլիներ փաթեթավորեինք նաև խստացումների որոշակի առաջարկներով։ Այնպես չի որ պարոն Թորոսյանը պատահական է այստեղ, ինքը հայտնի է խստացումների իր առաջարկներով, ինչպես գողային ապակիներն է, ինչպես ծխելն է, հիմա երևի էլի առաջարկների փաթեթ կունենան, ես էլ ունեմ, հատկապես հեռախոսի հետ կապված։ Բալերը, հա 10, ուզում եք 100 դնենք բալ։ Ուզում եք 5 դնենք մեկ այդ բալերը, եթե կարում են փոխանցել մեկի մյուսին եւ չեն պատժվում, խնդիր չի լուծելու։ Բայց եկեք այնպեսի խստացումներ էլ դնենք, այնպես չի որ խստացումները խնդիր չեն լուծելու, բայց գրպանին լավ խփեք, տեսեք ոնց կլուծեն։ Ինչի բանը չեն գցում, որտեվ 5000 դրամ է։ Բայց ես բյուջեի քննարկման ժամանակ, պարոն Թորոսյան, 10000 դրամ հարց տվեցի փոխնախարարներ, կարամ հիշում ես, ասի քանի վիճակագրությունը Մկրտչյանը ասեց 60000 ակտ ունեն գրած։ Չէ, դու ասեցիր թե Ֆիդանյան 60000 խնդիր չի լուծել։ Ոչ մեկը ռեմենը չի գցում։ Բայց ռեմենը կյանք է փրկում։ Ավելի գնացինք առաջարկ արեցին, գուցե մտածենք այնուամենայնիվ երեխաների կյանքը փրկելու, ասենք քանի երեխա վթարի արդյունքում մահացել, մինչև 10 տարեկան, 10 երեխա, թեկուզ մեկը մահաներ։ Այդ կարսետները ինչի չենք պարտադրում։ Թանգա Փորձեք որևէ երկրում երեխան մեջը լինի, հանկարծ բանը չլինի։ Կյանքից ավելի թանկ բան կա։ Ինչ այդ համակարգերի մեջ չենք ներառում այնպիսի խստացումներ, որը կյանք է փրկելու։ Բալերը ավելացնենք, ասեմ 13-ի քիչ է։ Գերմանացիք միջազգային փորձ, բերեք 20 բալ, ինչի 13, բայց բերեք նաև այդ բալերի կողքը դրանք այնպիսի խստացումներ, որ խնդիր լուծեն։ Խստացումներից չեն վախում։ Որտեվ շատ թեթև են այդ խստացումները, պարոն Թորոսյան։ Դες չի։ Ես այս ընդհանուր ասում եմ, որովհետև ես պատրաստում եմ նաև գրավոր առաջարկ ներկայացնեմ առաջինից երկրորդ ընթերցում, իհարկե փոփոխությունները դինամիկ process է։ Բայց փոփոխությունները պետք է դառնա համակարգված։ Իհարկե դուք ճիշտ եք ասում, ճանապարհները չեն համապատասխանում անվտանգային խնդիրների, չեն նպաստում խնդիրների լուծմանը։ Բայց մինչև դրանք անենք, բազմաթիվ վթարներ կունենանք եւ կյանքեր կարժենա։ Բայց այնպես անենք, որ դրանք զուգահեռ զարգանան։ Քաղաքային իշխանությունները, տեղական իշխանությունները ես խնդիրները պատշաճ մակարդակի հետ անեն, այնուամենայնիվ կունենանք երթևեկության ավելի անվտանգ միջավայր։ Չէ՞ որ դուք դրա մասնագետն եք եւ ես գիտեմ, որ պատրաստում եք միջազգային հարթակում մասնակցեք մի քննարկման, որի նաեւ լսումները տեղափոխելու Հայաստան։ Այսինքն անվտանգության, երթևեկության անվտանգության խնդիրները եւ այս համակարգերը փոխկապակցված են, բան կրճան։ Եկեք դնենք այդպիսի խնդիր։ Չվախենանք այդ խնդիրներից, ինչի վախենանք։ Ինչի վախենանք, որ հեռախոսով չի կարելի խոսել եւ վերջ։ Հələ մի երկու հատ լավ խփեն գրպանի դենը խոսեն թե չէ։ Այ ուրիշ բան մեր տեսանկարող համակարգը
թույլ տալիս է որպեսզի արձանագրենք։ Չէ, բերկանենք։ Ճիշտ ես ասում։ Ինչ մարդու իրավունք։ Կյանքից ավելի բարձր իրավունք կա։ Չէ, բարեկը կարող է հիմա նկատի, հետո չնկատի, բայց բանել այդ նկատելու եւ արձանագրելու համակարգը, պարոն Տրոսյան, ես ճիշտ հասկացեք, ինչ եմ ուզում ասեմ, ես եկեք այս նախաձեռնությունը, որ մեր գործընկերները բերել են, հարստացնենք առաջին երկրորդ ընթերցում։ Շատ կողմենք երկրորդ ընթերցման ժամանակ, բայց պատրաստ եղեք, որ շատ լուրջ առաջարկներ կարող է լինել, եւ դա մենք պետք է քննարկենք։ Պարոն Ալեքսանյանի հրակից զեկույցով էլ հանդես գա, ես կարծում եմ, որ այո, խնդիր ունենք, խնդիրը պետք է լուծենք։ Այս մակարդակի թե ավելի խորքային լուծումներ պետք է տանք, նաև միջազգային փորձի լուրջ ուսումնասիրման արդյունքում։ Ինչու բոլորս գնում են գործուղումներ, տարեկան մի անգամ, երկու անգամ, տեսնում ենք, ոչ մի վթար չենք տեսնում։ Պարոն Ալեքսյան, դուք վթար տեսել եք մեր համատեղ գործուղումների ժամանակ։ Չէ, դուք Հայաստանում եք տեսել։ Դուք ահա չենք տեսնում, ինչի չկա, շուտ են Չէ, միայն վարչական ներգործության միջոցներ խստացնելու մենք որևէ արդյունքի չենք հասնելու։ Հիմա դուք ասում եք հեռախոս։ Հիմա ես ձեզ ասում եմ, հեռախոս էսպայի դրությամբ 1000 դրամ, 10000 դրամ տուգանք է եւ մեկ բալը դարձել ենք 1.5, այսինքն 50%-ով խստացել ենք բալային համակարգը այս մարդկանց նկատմամբ։ Դուք ասացիք 10000 վիճակագրություններ ներկայացրեք։ Քանի հոգի է 10000 դրամ տուգանք։ Կարծում հարյուրավոր հազարներով կլինեն, այո։ Բայց նախաձեռնությունը պետք է ասենք։ Հիմա տեսեք, պարոն Քոչարյան, երբ որ մենք ասում ենք երթևեկության անվտանգություն, ով է մեղավոր, բոլորս պատկերացնում ենք մի հոգու վարորդին։ Վարորդն է մեղավոր։ Երկրորդ ով է մեղավոր, Պարեկն է մեղավոր։ Իրականում ճանապարհային երթևեկության անվտանգությունը վարորդի դերակատարությունը մեծ է, բայց վարորդով չի պայմանավորված ամբողջը, ոչ էլ Պարեկով։ Տեսեք, երթևեկության մասնակիցները ովքեր են, վարորդ, ուղևոր, հետիոտն։ Մենք վարորդ դառնալու համար պահանջում ենք գիտելիք, քննություններ, տեսական, գործնական, բավականին լուրջ process-ի մեջով հասնող վարորդ դառնա։ Ուղևորից ինչ ենք պահանջում։ Ոչ մի բան։ Հետիոտից ինչ ենք պահանջում։ Ոչ մի բան։ Հետիոտը ուղևորը նույն ձևի պարտականություններ ունի օրենքով ամրագրած ինքը ոնց պիտի երթևեկության մեջ մասնակցի եւ ինչ պետք անի, ինչը չի կարելի անի, ինչ որ վարորդը։ Նրանը կարող է երկու կետ ավել է, քան նրանը։ Բայց տեսեք, ով է ուսուցանում մեր հետիոտներին, ով է ուսուցանում մեր ուղևորներին։ Մանկապարտեզից պետք է սկսվի, դպրոցից սկսվի։ Արդեն քանի տարի է, երևի տասնյակ տարիներ ասում ենք, որ երթևեկության կանոնները պետք է լինեն պարտադիր առարկա դպրոցներում։ Այդ առարկայի իմացությունը ուղղակի ազդեցություն անելու մարդու կյանքի ու անվտանգության վրա։ Այո, ես համաձայն եմ օրենքով ֆիքսով, ճանապարհային երթևեկության կանոնները դպրոցից, մանկապարտեզից սովորացնելը այդ մարդկանց անվտանգության մակարդակը բարձրացնում է անգամներով։ Մյուս վաղ այդ մարդը դառնում է ուղևոր, վաղը դառնում է վարորդ, վաղը դառնում է հետիոտն եւ նա եթե գիտիկ երթևեկության կանոնները, արդեն մշակույթ է փոխվում ամբողջ երկրում։ Հիմա ասես բռնենք հեռախոսը բերեք սարքենք 500,000, բան չի փոխվելու։ Մեր վիճակագրության վրա զոհերի, բան չի փոխվել։ Պարոն Քոչարյան, արել են, գիտեմ։ Մենք արագությունը սարքել ենք 500,000 դրամ։ 500,000 դրամ ենք ունեցել։ Ոչ, արագությանը։ Դե հիմա դուք ասում եք հեռախոս, ես էլ ասում արագությունն է մահերի պատճառը, 63%։ 500,000 քանի է դա։ Քանի հատ ուզում ալի մարդիկ գիտեին 500,000-ը, բայց էլի գերազանցում են, էլի գնում են։ Հիմա մենք որ ամեն ինչի համար մահապատիժեր սահմանենք, շատ քիչ բան է ազդելու։ Համակարգային փոփոխություններ պետք է արվի։ Մենակ վարչական ներգործության միջոցներով չի։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, մահապատիժ իհարկե չենք սահմանի, բայց համակարգային լուծումներ պետք է առաջարկենք։ Նայեք, հիմա դուք ասում եք, չգիտեք թիվ, ես հիմա խնդրեցի եւ թիվը ստացա։ Հեռախոսով խոսացել են Տուգանբել են 32,100 մարդ, 10,000 դրամ։ Շատ փոքր թիվ է, որոնց անք պարեկների կողմից արձանագրված են։ Պարոն Քաչյան, կներեք, մեր վերջի փոփոխություններով էլ չկա, որ ավելի ես քիչ։ օգնականի հետ, եթե մեքենայով դուրս եմ գալի, աչ եմ նայում հեռախոսով խոսում են, տաքսիստը լինի, աղջիկ լինի, բոլորը խոսում են, ինչ են խոսում։ Լավ, դիապայման մեքենայի մեջից խոսակ։ Գրացեք ուրիշ է խոսացեք։ Դրամ էլ ոչ մեկ բան չի անում։ Հա, լավ ինչ է։ Իհարկե պետք է դնել, այդ պահանջել։ Հիմա տեսեք, ես այս թիվը ասում եմ ձեզ 32,100։ Հիմա երբ որ կառավարության ներկայացուցիչ խոսի, ես ավելի այլ հարցադրումներ կան։ Էլի պարոն Քոչարյան, այդ մեր վերջի փոփոխություններով այդ թվերը հիշում եք
60% ենք մուծում, 10,000 չեն մուծում ոչ մեկ։ Այո։ Նույնիսկ Այո, արագությունները, որ շուտ կայանատեղի, մուծում ենք, այսինքն սխալ տեղ կայանելը 2500 դրամ է Պարոն Թորոսյան, իմ ասածը հենց դրա մասին էր։ Նաև սա լավ առիթ է հանդիսանում, որպեսզի ավելի խորացնենք, էլեմենտներ ավելացնենք, սկսած բանվարդական վկայական ստանալուց։ Իհարկե այսօր ավելի խստացված է, բայց ոչ մեկի համար գաղտնիք չի, որ այդ խստացումները խնդիր չեն լուծում ըստ էության։ Էլի գտնվում են մարդիկ, տալիս են, բայց խստացման հիմքում այդ բարձր բալեր ունեցող երկրներում նաև դասընթացներ վկայականը կորցնելու մեծ ռիսկ առաջանում, երբ որ ինքը ինչ որ խախտում անում, այն խախտումների շարքից, որը որ բալեն է իջացնում, բայց ստիպում է նաև գնան քննություն հանձնեն։ Ստիպում է, պարտադրում է, եթե չհանձնես, արդեն չունես այդ վկայականը։ Իսկ վկայական ստանալը շատ բարդ խնդիր է։ Մեր մոտ 3000 դրամ։ Չեզրկումներ շատ է։ Լավ, հասկանալի է։ Պարոն Խաչատրյան, ես իմ ասածը հետևյալն էր, որ սրանով հանդերձ դուք մի նեղվեք, որ ասում եք խստացում են։ Դուք հիմա ասում եք ինչքան լավ առորդ ունենք, 2 բալա, խրախուսենք, ծաղիկներ նվիրենք, բան անենք, ինչ-ինչ է նշանակում խրախուսենք։ Շատ անենք, մցրեք առաջարկի մեջ, փաթեթի մեջ մցրեք, խրախուսենք, պարոն Թորոսյանի նկարը խփենք ամեն խաչմերուկին, մեր Արսենը, խփում ենք եւ վերջ։ Ուզում եմ ասեմ, պարոն Թորոսյան, իհարկե խրախուսելը դա այնա, որ ինքը խախտում չի անում, ինչ խրախուսել։ Ճիշտ մարդը, պիտի խախտում չանես, որպեսզի շատ լավ։